Դրանտապանում հյուրընկալել եմ քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ քաղաքագետ Հայկ Սահակյանին։ Պարոն Սահակյան, որվա կարևոր և հրատապ հարցերը բնական է կապված են Բրյուսելյան հանդիպման հետ։ Նախ ընդհանրական փորձենք հասկանալ, ինչ տվեց երրորդ հանդիպումը Փաշինյանի, Ալիևի և Շարլ Միշելի ընդունված հայտարարությունը, որում անդրադարձ էր կատարվել և սահմանային հարցերին, և հաղորդակցության ուղիների բացմանը և խաղաղության պայմանագրին։ Ես կարծում նախաձեռնողականությունը նվաճելու հարց է լուծում Եվրոպան, հա, հիմա քանի որ մենք տեսնում ենք ԵԱԿ Մինսկի խումբը կամ հասկանած գնում է արդեն պատմության գիրք, բայց քանի որ ինքը իրավաբանորեն դեռևս գործում է, դրանը գործող այլ ընտրանք դեռևս ստեղծված չէ, հիմա այդ պրոցեսներն են տեղի ունենում։ Եվրոպան իր նախաձեռնողականությունն է տենց առաջմղում, Ռուսաստանը իր ԱՄՆ-ն անընդհատ պերմանենտ հայտարարություններով է հանդես գալիս, և դեռևս այդ աշխատող մեխանիզմ չի գտնվել մեր տարածքի շրջանում այս թեժ կոնֆլիկտը կառավարելի պահելու համար, որտեվ լուծել կարծես թե կամ չի ստացվում, կամ դեռ բոլոր կողմերը չէ որ համաձայն են որպեսզի լուծում գտնվի, համենայն դեպս կոնֆլիկտի մասնակից կողմերից մեկը ակտիվ լոբինգ է անում, որպեսզի այս կոնֆլիկտը չլուծվի, հա, տարածաշրջանում ներկայացված ուժը նկատի ունեմ, այնպես որ դեռ մենք խաղաղության պայմանագրի մասին չենք կարող խոսել, կարող ենք խոսել դրա շուրջ բանակցությունների մասին, չէ, դրանից առաջ էլ մենք 30-20 տարի բանակցում ենք, ինչ տեղ ունեցավ, մենք անգամ այդ նախկին բանակցությունների ժամանակ համաձայնություն ենք ձեռք բերել, չէ, կարևոր, շատ կարևոր համաձայնություններ, ասեմ ավելին, Ադրբեջանը այդ բանակցությունեն մտել էր ուժի բացառումը, ուժը գործելը բացառելը, հա, չէ, այդ սկզբունքով էր մտել, բայց ինքը հենց ուժ գործադրեց և ոչինչ տեղի չունեցավ։ Ինչ կարող ենք եզրակացություն անել այդ ամենից, հա, որ այս բանակցությունը շատ լավ է, թող իրենց հունով գնան, բայց մենք պետք է պատրաստվենք պատերազմի։ Հաջորդ պատերազմը լինելու է, մենք հիմա այս ամնազատման այս պրոցեսը, որ տեսնում ենք, այդ անգամ այդ ինսայդերական ինֆորմացիան, որ դուրս է գալի, այնպիսի ինֆորմացիաներ են դուրս գալի սովորաբար, որ մենք հասկանում ենք, որ ամենևին էլ կոնֆլիկտը դեպի խաղաղության չի գնում, հա, դեռ ընդհակառակը սրվելու է, գնալով ավելի սրվելու է, և իհարկե և անկլավների հարցը, և Շուշի և Հադրութի հարցը, դրանք կարևորագույն հարցեր են, որոնք հենց այնպես չի կարող էլ այդպես օդի մեջ մնալ, և դրանք ապագա տենց այդ կայծերն են լինելու, այդ վարվող կետերն են լինելու, որտեղ մի կայծի կայս լինելու դեպքում ես միանգամից բռնկվելու է կոնֆլիկտը և նորովի և արյուն է հեղելու, և տեսնենք թե ինչ կլինի, զարգացումներ կլինեն։ Այսինքն այս դերակատարները իրենք էլ են ֆորմատի փնտրտուքի մեջ, և այս հանդիպումները կազմակերպում են, որպեսզի հասկանան ի վերջո ինչ ֆորմատով կարելի է քննարկել այս հարցերը, որ կան տարածաշրջանում։ Իհարկե, հիմա այդ ակտիվ փնտրտուքն է տեղի ունենում, որովհետև աշխարհն էլ մեր շուրջը ինքը փոփոխվում է, և դեռևս կայունություն չկա, ուժային հստակ կենտրոններ չկան, որոշման կայացման հստակ կենտրոններ չկան, և զուգահեռաբար մենք դեռ նոր փորձերի կհանդիպենք և նոր առաջարկներ հակելեսենք դեռ, այնպես որ սա սովորական ընթացի գործ ընթաց է, դրա հետ պետք չէ որևէ ճակատագրական ինչ-որ որոշումներ անել կամ հաջողություն կամ անհաջողություն ունենալուց տենց շատ մեծ ոգևորվել կամ տենց ինչ-որ շփվել։ Հիմա կա հայտարարությունում Միշելի կողմից հրապարակված կետերով առանձնացված ենթավերնագրերով հատվածներ կան, հաղորդակցությունների մասով ենթավերնագիրը ինչ է հուշում։ Այս մասով Ադրբեջանը արդեն շտապել է, Ադրբեջանի նախագահը հայտարարություն է արել, որ Հայաստանի հետ համաձայնություն են ձեռք բերել Զանգեզուրի միջանցքի բացման շուրջ, մեր անվտանգության խորհրդի քարտուղարն է արձագանքել, դարձյալ պնդելով, որ միջանցքային տրամաբանության որևէ ճանապարհի մասին խոսք լինել չի կարող։ Ինչ հասկանալ այս հաղորդակցությունների մասով, եթե հայտարարությանը ծանոթ եք, դուք ինչ վերլուծություն ունեք։ Տեսեք, ինֆորմացիան շատ հակասական է, յուրաքանչյուր կողմ ինքը խոսում է իր շահերից և իր տեսանկյունից, հետևաբար դա նշանակում է, որ Եվրոպայում այնուամենայնիվ որևէ համաձայնություն, սկզբունքային համաձայնություն այո ձեռք է բերել, որ ճանապարհները պետք է բացվեն, դա շատ լավ է, դա նույնիսկ ամսի 9-ի հետ նոյեմբերինի հաստատքի մեջ է եղել, որ ճանապարհները պետք է բացեն, ասեմ ավելին, այս պատերազմը հենց նաև դրա համար եղա, որ ճանապարհները փակեին, եթե հյուսիս հարավը լիներ, օրինակ բաց ճանապարհը գործեր, միգուցե այս պատերազմը չլիներ կամ այս հետևանքները չլիներ, որտեղ այդ հաղորդուղիները կապող ճանապարհները, տնտեսական այդ ուղիները, դրանք պիտի բաց լինեն, և դրա վրա է կառուցվում աշխարհի շահերը, ամբողջ քաղաքականությունը, պետությունը դրա վրա են տանում։ Հիմա քանի որ սա փակ է, գլխավոր խնդիրը մենք տեսնում ենք, որ բոլոր կողմերի համար էլ հայերից բացի, այդ հաղորդուղիների բացումն է, որպեսզի
տնտեսական այդ հոսքը, այդ երակները գործեն։ Հիմա, բայց դրան զուգահեռ մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ մեր ներպետական կամ Ադրբեջանի եւ մեր պատկերացումները այստեղ չեն համընկնում, իսկ Եվրոպայի համար կամ Ռուսաստանի կամ այլ միջնորդ պետության համար, հա, դրանք երկրորդական նշանակություն են, իրենց համար կարևոր են, որ այդ հաղորդումները բացվեն։ Հաղորդումների բացումը եւ Եվրոպային է պետք եւ Ռուսաստանին։ Այո։ Երկուսի համար նույն նշանակությունը ունեն։ Ոչ, տարբեր նշանակություններ ունեն։ Մեկը օրինակ մեկի համար դա պետք է որպես այդ հաղորդումը, օրինակ Եվրոպայի համար բացվի, վերջանա այդ կոնֆլիկտը, անցնեն առաջ։ Ռուսաստանին պետք է որ դա մնա, այդ Սյունիքով լինի այդ հաուրթ, այդ կապը Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև, իր վերահսկողության տակ լինի, իր զորքերի անմիջական վերահսկողության տակ, որպես ինքը կարողանա այդ շրջանում դերու նշանակություն ունենա։ Հակառակ պարագայում իրենք ասեն երկու կողմերենք ասենք բարի ճանապարհ կգնա եւ ստեղից կհեռանա։ Հիմա Բրյուսելյան այս հայտարարությամբ մենք ինչ ենք տեսնում, Ռուսաստանը դուրս է մղվում, դուրս չի մղվում, Ռուսաստանի դերակատարությունը կա՞ փորձ է արվում Ռուսաստանին դուրս մղելու, բնականաբար ես որ իմ խոսքում ասեցի, հա, նախաձեռնողականությունն է փորձում վերցնել Եվրոպան այստեղ, բայց արդյոք այդքան հեշտ է Ռուսաստանին դուրս մղել, երբ որ ռուս խաղապահներն են կանգնած Արցախում եւ Արցախի հարցը եւս դեռ Իհարկե հեշտ չէ եւ դա լինելու է այն պարագայում, երբ որ Ռուսաստան ինքը կամովին հանձնի այս տարածքները, իսկ նման միտում մենք տեսնում ենք։ Մենակ այն հանգամանքը, որ Աղդամում ռուս, թուրք եւ ադրբեջանական այդ դիտակետը կա, դա արդեն իսկ նշանակում է, որ միջով Աղդամ, Թուրքիան արդեն դա ազդեցության գոտիները կիսել են։ Իսկ դրա այն կողմ արդեն էլի թուրքական ազդեցության գոտի է, էլի։ Այսինքն ռուսները ստեղ թուրքերի հետ իրենք արդեն իսկ իրենց կամքով, հա, կիսել են թուրքերի հետ, իսկ Թուրքիան դա նաև ՆԱՏՕ է, հա, նաև արևմուտք են, ինչից այսօր մեր ընդդիմադիրները փորձում են մեզ վախեցնել կամ չգիտեմ ինչ անել, հա։ Այսինքն Ռուսաստանը դրան գնում է։ Սա մեկ, երկրորդը Ռուսաստանը Ուկրաինայում հիմա ինքը այնպեսի լուրջ խնդիրներ ունի, կենսական նշանակության նա խնդիրներ ունի, որ այստեղ մի քիչ այդքան էլ միգուցե ակտիվ չներգրավի, բայց այնպես չէ, որ ուշադրության կենտրոնում չի, որտեղ այստեղ ինքը կենսական շահեր ունի։ Հայտարարությունում շատերի ուշադրությունն է գրավել Ղարաբաղի էթնիկ հայ բնակչության իրավունքները եւ անվտանգության ապահովման մասին այդ դրույթը։ Հիմա անդիմությունը որակում է սա Արցախից հրաժարում, ուղիղ ճանաչել Ադրբեջանի վերահսկողությունը Արցախի նկատմամբ։ Դուք ինչպես կհասկանաք կամ կմեկնաբանեք այս երկրորդը, սա ուղիղ արձագանքն է այն քաղաքականության, որը վարում է մեր կառավարող ուժը։ Իրենք գրեթե ամեն ինչ հետ համաձայնվել են, ինչ որ իրենց դեմ են տվել, այսպես ասած պատերազմից հետո։ Նոյեմբերի այդ 9-ի համաձայնագրից հետո մենք ունենք նաև Ադրբեջանի այդ 5 կետերը, դրան փորձել էին մերոնք ավելացնել 6 կետեր, հա, այնտեղ այդ 6-րդ կետը ընդհանրապես այդ կետերին Ադրբեջանը շատ արհամարական մոտեցում է դրսևորել եւ ասել է դրանց հետ մենք ընդհանրապես չենք էլ անդրադառնալու, հա, Ղարաբաղյան կոնֆլիկտ չկա եւ այլն կա, Հայաստան-Ադրբեջան ինչ որ հարցերի պարզաբանման շրջանակ դրանք ենք փորձելու բանալ, հա, մոտապես էս տեսքով։ Այսինքն դեռ process-ը ընթանում է։ Մենք դեռևս թույլ, շատ թույլ, հա, բանակցային դիրքերում ենք հանդես գալիս եւ չենք կարողանում այսպես կարմիր գծեր, այսպես ասած, հստակ ընդգծել, որոնք դրանից առաջ մեր բոլոր իշխանությունները, անգամ հենց հիմա այս կառավարող ուժը, ընտրությունների վերջին ընտրությունների ժամանակ ինքը հայտարել, չէ, իր կարմիր գծերի մասին Արցախի հարցում, բայց բանակցությունների ժամանակ նա դեռ չի կարողանում դնել սեղանին, որտեղ չունի այդ ռեսուրսը։ Այդ ռեսուրսը պետք է ձեռք բերվի, այդ ռեսուրսը պետք է ստեղծվի եւ այդ ռեսուրսը բանակցությունների ժամանակ չի լինելու, էլի, դա կենս է, դա իրական հողում, երբ որ դու փոփոխություն ես կատարում, երբ որ քո անվտանգության ոլորտում ես սկսում այլ ընտրանքներ փնտրել, երբ որ դու ստեղծում ես քո կենսունակությունը բարձրացնելու հիմքեր ես ստեղծում, այդ ժամանակ բանակցային սեղանին դու ունենում ես այլ ասելիք, հիմքեր, հա, այդ ասելու եւ դիմացինը քեզ անլուրջ չի վերաբերվի այդ ժամանակ։ Իսկ հիմա եթե մենք ասենք, գիտեք, ոչ բան, Արցախը մերն է կամ Արցախը ես ինչ կան, ինչ գիտեմ ինչ ասեն, ալիվը պարզապես ծիծաղում է եւ դրա համար հիմքեր ունի ծիծաղելու։ Հիմա Բրյուսելյան այդ հայտարարության մեջ չի օգտագործվել Լեռնային Ղարաբաղ տերմինը, բայց մի քանի օր առաջ ԱՄՆ-ի դեսպանը Հայաստանում հայտարարեց, որ ԱՄՆ-ն ճանաչում է Լեռնային Ղարաբաղի բնակության դերակատարումն իր ապագան որոշելու հարցում։ Սա նշանակում է Եվրամիություն, ԱՄՆ տարբեր դիրքորոշումներ։ Նախ պետք է հասկանանք, թե Ամերիկան ինչ նկատի ունի Արցախի բնակչություն ասելով, որտեվ հայերը մի բան են հասկանում, ադրբեջանցիները մի բան են հասկանում, ռուսները այլ բան, ամերիկացիները ես չգիտեմ ինչ են հասկանում, իրենց հետ ես անձամբ հանդիպումներ չեմ ունեցել եւ իրենք էլ այդ մասին հստակ չեն խոսում, բայց սա այն կետն է, որտեղ իրենք թողում են, որի շուրջ նրանք կարող են քաղաքականություն վարել։
հասկանում եք, այսինքն եթե հայերը ցանկանան, կամ հայկական կողմը ցանկանա, այստեղ նա կարող է բռնվել այդ հնարավորությունից եւ դրա վրա սկսի քաղաքականություն կառուցել։ Մենք չենք անում դա։ Ասեմ ավելին, այդ հայտարությունները դրանից առաջ ասենք օրինակ գնում են Սյունիք, չէ՞, դեսպաները Սյունիք եւ ասում են, սա Հայաստանի ինքնիշխան տարածք է եւ այլն բան, բայց մեր պետության կողմից երբեւե նման բան լսել եք, մենք չենք լսել, մենք դրա այդ մասին չենք բարձրաձայնում, մենք մեր շահերի մասին բարձրաձայն չենք բարձրաձայնում։ Ինչ է դա նշանակում? Դա նշանակում է սուսփուս տակից կամ փորձում են ինչ-որ գործ անել, կամ պարզապես վախենում են այդ մասին, որտեղ հենց բարձրաձայնեն կարող է ինչ-որ մեկը կացնով հարվածի այդ շահերին։ Ումից են սպասում նման հարված մտավորը։ Դե ես կարծում եմ մեր անմիջական այտենց դաշնակցից եւ բարեկամ ճշնամիներից, էլի այսպես ասած։ Հիմա ամենից շատ խառնվել է մեր տարածաշրջանում։ Այնպես որ ումից ասես կարելի է սպասել։ Հիմա երբ ընդդիմությունը այս բրյուսելյան հայտարարությունը հանդիպումը բնութագրում կամ գնահատում է որպես կապիտուլացիայի երկրորդ փուլ, այստեղ օբյեկտիվ իրականություն կա։ Չկա օբյեկտիվ իրականություն, որովհետև ներկայացնողները այն մարդիկ են, ովքեր շահագրգռված են, որպիսի Նիկոլ Փաշինյանը իր կառավարող խմբակով ձախողվի, Հայաստանի Հանրապետությունը ձախողվի, որպեսզի իրանք այդ ֆոնին փրկիչներ հանդես գան։ Իհարկե, այդտեղ օբյեկտիվ իրականություն չկա։ Օբյեկտիվ իրականությունը այն է, որ հենց հիմա գործընթացներ են տեղ ունենում, այո, կան տարբեր շահեր, սա միասեռ ինչ-որ process է, էլի, որ կարող ենք հստակ ասել, ահա սա սա է ցանկանում։ Նա խնդիրներից մեկն է, ամենակարևորը գիտեք որն է, որ մենք հայկական կողմը իր շահերը, իր նպատակները չի հստակեցրել։ Այս վերջերս այդ մասին ես եւի ձեր տաղավարում եմ ասել, որ տարածաշրջանում երբ որ հարցումներ են անում, վրացիները, ադրբեջանցիները եւ հայերը, որպես ժողովուրդ ինչ են ցանկանում։ Այդ երկու ժողովուրդները հստակ ասել են ինչ են ցանկանում։ Վրացիներն ասել են մենք ցանկանում ենք գնալ Եվրոմիություն, ադրբեջանցին ասել են մենք ցանկանում ենք Արցախ հետ բերենք, հայերն ասել են մենք ուզում ենք լավ լինի։ Հստակ ոչ մի բան չեն նշել, հասկանում եք, լավ լինին դա ո՞րն է։ Կարող եք ասել։ Չկա, չէ, այդ դա նշանակում է, որ մենք ԱՊ կողնորոշված, ԱՊ քաղաքական, ընդհանուր նպատակներ չունեցող, հստակ մեր շահերը չպատկերացնող զանգված ենք, հասկանում եք, մենք ժողովուրդ էլ չենք, իսկ այտենց էթնիկ միավոր ենք ինչ-որ այդ առումով, մենք քաղաքականապես հասուն չենք, մենք տգետ ենք քաղաքական առումով, եւ մեր քաղաքական ղեկավարությունը, այդ որ իրենց էլիտային հորջորջում, եւ մեր ընդդիմությունը նույն բանն է, ոչ մի տարբերություն չկա, եւ մեր տարատեսակ, չգիտեմ, այտենց հանրային գործիչներ եւ այլը, քաղաքական առումով մենք զրո ենք։ Դրա համար էսա մեր վիճակը։ Հիմա Բրյուսելը օրինակ ինչ կարող է անել, երբ որ Նիկոլ Փաշինյանը հելնում ասում, որ մենք պատրաստ ենք բանը զիջումների գնալ, չգիտեմ, այդ ինքնիշխանության բանը զիջել, չգիտեմ։ Բայց Նիկոլ Փաշինյանը ընդամենը ասաց, որ միջազգային հանրությունը առաջարկում է իջեցնել նշանակությունը։ Նիկոլ Փաշինյանը ստում է կամ մանիպուլացնում է, որովհետև միջազգային հանրություն որպես այդպեսին ինքը չկա, ինչ որ մեկի դեմքով հանդես չի գալիս։ Միջազգային հանրությունը դա 210 պետություն է եւ ավելին, հասկանում եք։ Հիմա եթե Ռուսաստանը ասել է նման կամ չգիտեմ Վրաստանն է ասել կամ Թուրքիան է ասել, հետ եղավ միջազգային հանրություն, բա Բրյուսելն էլ ուրիշ բան է ասում, Ամերիկան այնա դուք եք ասում, լրիվ ուրիշ բան է ասում, բա միգուցե չեխեր էլ ուրիշ բան են ասում, չէ՞։ Իսկ իրականում հենց այդպես էլ կա, լրիվ այլ բան են ասում։ Չի կարող լինել մի հատ ինչ-որ գործընթաց, որի շուրջ հենց այս պատմության մեջ էս բան չի եղել, որ բոլոր երկրները համաձայնվեն, միաձայն ասեն, այո, այսպես է լինել, թե այո, այնպես չի լինելու։ Դիցուք մի հատ օրինակ ասեմ, հենց կենսական մեր վերջի մեր օրենքը տեղ ունեցող Ֆինլանդիան եւ Շվեդիան, հա, որ հայտարարեցին այս ՆԱՏՕ մտնելու այդ պատրաստակամության մասին, ընդհանրապես հայտարարեցին, չէ՞։ Այդ հայտարարությունը տեղի տվեց տեկտոնական շարժումների աշխարհակաղակական հասկանում, ռուսները հելան կտրուկ ինչ-որ հայտարարություն արեցին, թուրքերը, ամերիկացիները եւ այլն, եւ մենք տեսնում ենք, որ այդտեղ մարդիկ սկսում են քաղաքականությունը, թուրքերը շատ հստակ հասկացան ամերիկացիները եւ ռուսների այդ վերջնակետը կետերը, հա, եւ սկսեցին հանգիստ առևտրանել, ասացին Ամերիկա ջան, եթե ուզում ես մենք կողմ լինենք, որտեղ կարող ենք դեմ լինել, այդ իրավունք ունեն վետոյի։ Ուրեմն այդ 300-ի պատմությունը պիտի բանանես, մոռացության 10, F-35-ները պիտի 10, ուղիղ տեքստով առևտուր են անում, առանց կաշկանդվելու, առանց ինչ-որ ասես բարոյական, չգիտեմ ինչ ասեմ, չէ, սեփական շան են սպասարկում, չէ։ Բանը նույնն է, որ ռուսներին ասացին, մենք կարող ենք նայել, եթե սենս, նա իրենք ատոմական են ուզում, ես են ուզում, են ուզում, գազի համար զեղչեր են ուզում, չգիտեմ, հազար մի բան են ուզում, չէ։ Այսինքն
Să ինչ է նշանակում, դու երբ որ դու հստակ պատկերացում չունես, թե դու ինչ ես ուզում, իսկ մենք հստակ պատկերացում չունենք, թե մենք ինչ ենք ուզում, շատ դժվար է։ Երևի հստակությունը խաղաղություն ուզելն է։ Ախը խաղաղություն ուզել է, դա այնքան է։ Դա էլ վերացական է, չէ՞։ Այնքան վերացական, այդի այնքան ցենց ձև չունեցող, չգիտեմ, ամորֆ բան է։ Գիտեք մի ժողովուրդ, որ խաղաղություն չի ուզում։ Չկա, չէ՞, այն ժողովուրդ։ Բայց բոլոր պետությունները ժամանակ առ ժամանակ բարերաբար պատերազմներ են մղում, տարատեսակ։ Ինչու՞, հետո դա կենսական նշանակություն ունի, հենց տվյալ այդ խաղաղություն տանչածող ժողովրդի կենսական շահերը ապահովելու համար։ Ուրեմն դա դերևս մարդկություն տես, չգիտեմ, լուծումներ չի գտել առանց պատերազմի զարգացման, հա, առաջընթացի։ Իսկ մենք այն տեսքով, ոնց որ մենք ենք հիմա խաղաղություն ուզում, դա մուրացիկի մուրացկանի կներեք, մուրացիկ ես վերջես էին ասում, հա, դրան դես բանը։ Դա մուրացկանի, քաղաքական մուրացկանի հոգեբանությունն է, որը մենք ես վերջի 300 տարին Խրիմյան հայրիկից սկսած է, գնում ենք ստեղ-ընդեղ խաղաղություն ենք մուրում, տվել են մեզ այդ խաղաղությունը երբևէ։ Չէ, չէ։ Բայց ուրեմն պիտի դասեր քաղենք, չէ՞, մեր պատմությունից։ Պետք է ռեալ քաղաքականություն վարելու համար հիմքեր ստեղծենք, չէ՞։ Դա մեր անվտանգության հիմքերն է, որ անվտանգությունը, երբ որ մենք չենք կարող ինքնուրույն սպասարկել, քանի սրան նրան խնդրում ենք, այդ մարդիկ էլ բնականաբար է դա ապահովելու նրան ժամանակ, երբ որ իրաց պետք է կամ պետք չէ։ Ռուսները ոնց էին, օդը բացեցին, փակեցին, բացին, փակին, այնքան միջը պարտվեցին, չէ՞։ Հետեւաբար ուրեմն իր հետ պետք չի դաշնակցել, օրինակ, չէ՞։ Բայց հիմա էս կտրուկ, որ հենց ասում եմ, դա միանգամից ասում, հա, ուրեմն թռնենք ՆԱՏՕ-ի գիր։ Չէ, էս կտրուկ փոփոխությունը պետք չէ, Ռուսաստանը էստեղ հենց առելի ազդեցություն ունի, որը հենց դու որոշես էս կտրուկ փոփոխություն անել, էստեղ քաղաքացական պատերան սկսի կոտորածնե, ինչ գիտեմ, կարա հանգի զանգի Ալիևին եւ ասել է մտի Սյունիք, օրինակ, եւ դա լինի ոնց որ չի բացառում ոչինչ, չէ։ Հետեւաբար դրա համար այդ փոփոխությունները անելու համար պետք է սահուն, մտածված, գեղեցիկ, գործընկերային հարաբերությունները ձևավորել հենց նույն Ռուսաստանի գործընկերային հարաբերությունները եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, հասկանու եք, պիտի նա, մենք ոնց ասեմ, մենք անգամ դեսպանություն չունենք ոչ Թուրքիայի, ոչ էլ Ադրբեջանի։ Հիմա փորձում են այդպիսի հարաբերությունների կարգավորումը, ենթադրում են նաեւ այդ դեսպանությունների բացումը։ Դա մենք ենթադրում ենք, բայց իրենք այդ մասին չեն խոսում, հասկանու եք, օրինակ Հայաստանը կարող է հանգիստ հանդես գալ այդ բանով, առաջարկությամբ, եւ ասի բերեք դեսպանատները բացենք մի հատ, դուք եկեք ստեմ, մենք գնանք այնտեղ, ասես նորմալ խոսենք, թե ժամանակ շահելու ինչ-որ մի հատ միջոց կարելի, ինչ է, չէ՞, որ հիմա անընդհատ խոսում են այն մասին, որ ես Նիկոլ Փաշինյանի այս արտաքին քաղաքականության ոլորտում տարբերող քաղաքականությունը այդ հանճարեղ բանը, չէ՞, որ ինքը ժամանակի շահում, ինչի համար է ժամանակ շահում, եթե իմանամ ժամանակա շահում նրա համար, որ հենց հիմա, չգիտեմ, այնքան շատ զենքա բերելու, որ ցենց Ադրբեջանը ավիրելու ենք բանը, հա, մի գուցե կարելի էր սпасել այդ ժամանակին, չէ՞, բայց նման բան տեղի չի ունենում։ Ժամանակի շահում եւի նրա համար, որ տնտեսությունը կարգավորի, չէ՞, կամ չգիտեմ, մեր կենսական հարցեր ունենք էլի, հազար մի հասկանեք, մեր պետությունը հիմա որպես պետություն չի կարողանում գործառնել։ Մենք տենց արտակուս նայում ենք, հա, Հայաստանի Հանրապետության դրոշկա, հիմք կա, բան, ամեն ինչ կա, կառավարություն, ղեկավարություն, բայց իրականում մենք որպես այդպեսին չենք գործառնում էլի, կենսագործունեություն չենք կարող ծավալել։ Այդ հարցերը, որ լուծեր, կհասկանենք, բայց ոչ մի բան չեն անում, որ պարզապես ժամանակ են շահում։ Չգիտեմ ինչի վրա են հույսները դրել, եւ նրա վրա, որ միջազգային իրադարձությունը միգուցե փոխվի այնպես, որ հանկարծ մեկ էլ հայանպաստ ինչ որ բան լինի եւ ինքը ելնի ասի, այ ես ասում էի պետք էր սпасել, չգիտեմ։ Պարոն Սահակյան, քաղաքականապես հասունացած չէ ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը ձեր խոսքից, ես այդպես հասկացա, հիմա այս արանքում հասարակությունն է, զուգահեռ ընթանում են բողոքի ակցիաներ, պարբերաբար խոսվում է Արցախի մասին, Արցախի են տեղադրում, այսօր արտգործնախարարության շենքներ, խորհրդարանական ընդդիմությունը, որը փողոցում է շրջափակել, մի քանի պատգամավորներ ներս մտան, փոխարտգործնախարարներից պահանջեցին ուղիղ հայտարարել, որ Արցախը երբևէ չի լինի Ադրբեջանի կազմում։ Հիմա ընդդիմության գործողությունները ում ջրաղացին է ջուր լցնում։ Ոչ Հայաստանի, ոչ հայ ժողովրդի, դրանից դուրս ում ասես, ինչի ասես, այ իրենց ջրաղացին, այո, իրենց սեփականությունը պաշտպանելու, իրենց դեմքը փրկելու, ինչ որ քաղաքական գործունեությունը իմիտացիա անելու, հա, միգուցե դրա համար, այո, նորմալ է, ռուսական շահերը սպասարկելու համար, հա, միգուցե նորմալ է, բայց դուք դեռ տեսնում եք պրոհայկական որևէ մի բան, հա, քաղաքացին Հայաստանի Հանրապետության քաղաքացին դրանից ինչ որ բան շահում է, ոչ, Արցախի մասին են խոսում, պատերազմի ժամանակ Արցախի համար կրվելու հնարություն ունեցել են, կրվել են,
Charles-ները ասում են, որ թողը փախի գնացել են, տենց ամենա կարևոր է, հա, այն ստրատեգիական նշանակության բանը, ես չգիտեմ էլ խեն հենց իրանց, տենց բանը խեն հենց իրանց վստահում չէ, դա էլ կարևոր է, գույն ոնց որ տենց հարցերի հարցը նաև խեն վանեցյան տենց կարևոր բան տալի, որ այդ մարդը թողնի փախնի գա. Դա մեկ, երկրորդը նախկին այդ նախկին իշխանությունների կոչեցվածը 20 տարի, 30 տարի հնարություն ունեցել ամեն ինչ անելու, այդ Ղարաբաղի հարցը լուծեն, չէ, ի վերջո, չեն լուծել, հիմա եկել են, ինչ են ասում, ոչ մի բան. Իրենց ասացը ոչ մի բանով չի տարբերվում Նիկոլի ասացից, որովհետև եթե պիտի տարբերվեր նոյեմբերի 9-ի փաստաթղթին, իրենք այլ վերաբերմունք պիտի դրսևորեն, չէ՞, բառացիորեն իրենք ոչ մի բան ասում են, չէ, ոնց կա, այդպես պիտի լինի, սա ճիշտ է, ամեն ինչ նորմալ է, բայց Նիկոլը չլինի, մենք լինենք, իշխանապողության հարց են ուզում լուծեն ընդամենը, չէ՞։ Ընդդիմությունը Արցախի հետ կապված իր պահանջների հասցեատեր ում պետք է ընտրի, Նիկոլ Փաշինյանն է հիմա թիրախավորված նրա իշխանությունը, բայց արդյոք Փաշինյանից ինչ-որ բան կախված է Արցախի հարցում այս պահին։ Իհարկե Փաշինյանից որևէ բան կախված է, որովհետև անկախ ամեն ինչից, հա, անկախ մեր վերլուծությունից, բանից, որ մենք ասում ենք, չէ, Հայաստանը այս պատերազմի արդյունքում ինքը այնքան թուլացավ, այնքան ստորադասվեց, որ ինքը քննարկող կողմից դարձավ օբյեկտ, չէ, հիմա Հայաստանի հարցն ենք քննարկում, մենք Սեղանի կողք նստած ենք և հարցեր ենք քննարկում, հիմա մեզ հանրել են Սեղան և մեզ են քննարկում, այդքան թուլացել է, մեր դիրքը փոխվել է, բայց այդ մարդիկ նաև այնտեղ գործող պատգամավորներ են, այնտեղ տիտղոսակիր քաղաքական գործիչներ կան, նախկին նախագաններ, չգիտեմ, նախարարներ, ես իմ ինչ բան, նրանք բոլորը հնարավորություն ունեն ինչ-որ բան ասելու, հասկանում եք, պետության մեջ դիսկուրս սկսելու, քաղաքականություն վարելու, հա, այդ ամեն ինչը հնարավորություն կա, բայց չեն անում դրա փոխան, ինչ են անում, ասում են, դու թուրք ես, դու դավաճան ես, ես իմիջ, դրանից ինչ եզրակացություն կարող ենք անել, կարող ենք այն եզրակացնել, որ այդ մարդիկ նախ չասեմ թե գետեն, բայց չունեն այդ ինտելեկտուալ հնարավորությունը, որպեսզի կարողանան այս թնջուկը, արցախյան այս կոնֆլիկտի թնջուկը լուծումներ, նորմալ լուծում առաջ քաշեն, առաջարկներ անեն, սա մեկ, երկրորդ եզրակացությունը, որ կարող ենք անել, դա այն ամենայնիվ, որ Ղարաբաղյան հարցը ինչպես իրենց ամբողջ կենսագործունեության ընթացքում է եղել ընդհանրապես պատրվակ իշխանությունը պահելու կամ իշխանություն նվաճելու կամ իշխանության գալու, ինչը հիմա նորից էլի կրկնում են, եւ երրորդ պարզապես ինչ-որ մի մեկ այլ պետության շահեր են սպասարկում, էլի սա այնքան հստակ երևում, ախր այնքան հասարակ, չգիտեմ էլի։ Եթե Արցախի ճակատագրի մասով պետք չէ հույսեր կապել Հայաստանի իշխանությունների առավելևս ընդդիմության հետ, ուզում եմ հարցին մենք նայենք հենց արցախցիների, ի վերջո այնտեղ 100 հազարից ավելի հայ բնակչություն է ապրում, այդ մարդիկ այսօր վերահաստատել են, որ իրենք չեն հրաժարվելու ինքնորոշման իրենց իրավունքից, հիմա այս պահանջով իրենք ում դռները թակեն, որպեսզի ստանան արձագանք, աջակցություն, ենթադրենք Հայաստանում և ընդդիմություն և իշխանություն հրաժարվել են Արցախից, կապ չունեն Արցախի հետ, բայց այդ մարդիկ ռեալ մարդիկ են, իրենց ճակատագիրը այնուամենայնիվ պետք է լուծում ստանա։ Մարիուպոլի ժողովուրդը, երբ որ պայքարում էր, ինչ ասեց Զելենսկին, ասեց, մենք ձեզ ոչ մի բան չենք կարող օգնել, եթե դուք որոշեք կրվել, դա ձեր որոշումն է, եթե դուք որոշեք հանձնվել, դա ձեր որոշումն է, անկախ ամեն ինչից մենք ձեզ ոնց որ հերոսի աչքերով ենք նայելու եւ այլն, հա, եւ այդ մարդիկ կրվեցին, կատարեցին իրենց քայլը, եւ մենք տեսնում ենք, որ դա կենսական նշանակություն ունեցավ Ուկրաինայի համար, Ուկրաինա պետության համար, Ռուսաստան Ուկրաինա այդ պատերազմի մեջ, որտեղ այնտեղ այնպեսի հարցակման ալիք նրանք կարողացան կասեցնել, որ այդ ալիքը գալու էր հասնի, չգիտեմ, ինչեւ լվով մի գուցե գնար, այդ մարդիկ իրենց այդ վճռական խոսքը, որոշումը կատարեցին, մի խոսքով, հիմա Արցախ հայությունը ինքը պետք է որոշի, ինքը եթե մնալու է այնտեղ, նա նշանակում է ինքը պատերազմելու է, այս իրավիճակում Հայաստանը, հայկական կառավարող խումբը, ընդդիմադիրները, նրանք հրաժարվել են Արցախ հայությունից ըստ էության, նախկինները դրանից առաջ են հրաժարվել, ներկաներն հենց հիմա հրաժարվում են, ոչ ոք չի ուզում պատասխանատվություն կրել, պատասխանատվություն չկրելը մեր քաղաքական էլիտաներին շատ բնորոշ հանգամանք է, նրանք ամեն ինչից թողնում են, փախնում են, բայց նորմալ էլիտաներին հենց առաջը բնորոշ հատկանիշը դա պատասխանություն կրելն է, հիմա Արցախահայությունը ինքը պետք է որոշի իր ճակատագիրը, սա ցավոտ իրողություն է, բայց ինչպես առաջին անգամ եղավ, եթե նրանք որոշեն, որ պետք է ինքնապաշտպանվեն, ես վստահ եմ, որ նրանք մենակ չեն մնա,
Այսինքն հայեր ամբողջ աշխարից եւ Հայաստանն էլ որևէ կերպ այն ամենենիք փորձի միջամտել եւ այդ դեպքում արդեն հենց եթե թեժացավ միջազգային ասպարեզում տեղի կունենան հստակ կտրուկ միանգամից փոփոխություններ տեղի կունենան էլի որովհետեւ վերաբերմունք կառաջանա կոնֆլիկտին ինչպես հիմա մենք տեսնենք ուկրաինական ռուս-ուկրաինական կոնֆլիկտին վերաբերմունք են չէ առաջանում տարբեր պետություններ տարբեր ձեր դիրքավորվում են եւ ըստ այդմ կամ օգնում են կամ պարզապես լռում են կամ չգիտեմ աջակցում են Ռուսաստանին եւ այլն նույնը մեր պարագայում է լինելու լինելու են եւ բարեկամներ իրական եւ թշնամիներ եւ նրանք կամ աջակցություն են ցույցալու գործուն կամ չէ եւ ըստ այդմ մենք կամ կենսունակ ենք լինելու պահելու այդ տարածքները կամ ոչ դրա համար եմ ասում հիմա մեր համար կարեւոր նշանակություն ունի ոչ թե զբանակցությունները ոչ թե չգիտեմ ինչ այլ մեր կենսունակության մակարդակը բարձրացնելը հենց մենք դարձանք ենք որ մենք կարող ենք դա պահել մեր այդ այլ կերպ խոսեն հենց նույն Ադրբեջանը նույն Ռուսաստանը նույն Շարլ Միշելը այլ կերպ են խոսում մարդու հետ ով ինքնուրույն կարողանում է իր հարցերը լուծել եթե եւ լրիվ այլ կերպ լինում վերաբերմունքը երբ որ չոքեչոք ինչ որ մեկը մուրալով ինչ որ դեպի վերնելով գալի գնում է ինչ որ բան ասում ինչ որ բան աղերսում հասկանում եք հիմա մենք այդ վիճակում ենք ամենուր եկուր գնում ենք գորմը խաղություն խաղություն սենց աչու ձախ վերև նայելով բան ասում են ես ով ես ինչ ասում ինչ խաղություն եղբեր ո՞նց կարող խաղություն լինի հենց հիմա այս պահին չի կարա լինի եւ ինչ է կարծում ումից կամ ինչից է կախված Հայաստանի ներսում այս բողոքի ակցիաների շարունակականությունը շատ բաներից է կախված նախ չկա հանրային լայն կոնսոլիդացիա բայց իրենք փողոցում են շարունակում մնալ Դե որովհետև գնան տուն անելու բան չկա, դա մեկ։ Հանրային կոնսոլիդացիա լայն տենց հանրության վստահելություն նրանք երբեք չեն ունեցել, բայց դա չի խանգարել, որովհետև իրենք իրենց գործունեությունը ծավալեն, ինչու՞, որովհետև ունեն ահռելի մեծ ռեսուրսներ, թե լրատվամիջոցներում, թե քեշ փողի տեսքով, թե չգիտեմ էլի, այդ մի ձև դա պիտի դուրս գա, հասկանում եք, եւ դա գործոն է դառնում քաղաքական։ Դրա համար մենք 18 թվականի այդ հայտնի դեպքերից հետո Նիկոլին ասում են, որ այդ հարցերը պետք է լուծվեն։ Հիմա այնտեղ մարդիկ են, ովքեր կամ պիտի դատված լինեին, կամ պիտի արգելված լինեին այս քաղաքականությամբ զբաղվելը։ Քանի որ այդ հարցերին էլի ոչ մի լուծում չի տվել Նիկոլը, բա ասենց այսպես դրսևորումներ է լինելու, էլի։ Սա կույրաղիք է։ Սա քաղաքական կույրաղիք է։ Սա խանգարում է մեզ, խանգարում է բոլորիս, որպես այս իրական խնդիրները, որ կան հիմա մեր պետության մեջ, դրանց մասին կարողanak հանգիստ մտածել։ Հիմա Արցախի խնդրի շուրջ դուք ինձ հարցեր եք տալիս, ասենց ուզում եմ ինչ-որ հստակ ձևակերպում անեմ, այդ ձևակերպումս հստակ չեմ կարողանում անել մի բանի համար, որովհետև հենց ասեմ ինձ մեղադրելու են նոր պատերազմ հրահրելու մեջ կամ չգիտեմ ինչ, ինչ-որ ասենց էլի, հասկանում եք, հազար մի մանիպուլյացիաներ կան դրա հետ կապված, որ մեզ հնարություն չի տալիս, որ մենք նստենք իրական խնդիրների մասին իրական խոսենք։ Այդ մարտահրավերները իրական են, չէ՞։ Հիմա մեր գերիները, որ այնտեղ Բաքվում ամեն օր, ամեն վարկյան, հա, հասկանում եք, իրենց ստորացնում են, նեղացնում են, չգիտեմ, խոշտանգում են, հա, ոչ մարդկային վերաբերմունք է լինում։ Դա իրական խնդիր է, չէ՞։ Դրա մասին խոսում են, օրինակ, մեր ընդդիմադիրները։ Կառավարող ուժը խոսում, հա, չէ, չէ։ Բայց ինչ մասին ուրիշ ասես, խոսում են։ Սահմանների օրինակ անվտանգության մասին խոսում են, չէ, չեն խոսում։ Օրինակ, չգիտեմ, նոր զինատեսակներով մեր բանակը զինելու, հա, բանակը արդիականացնելու մասին խոսում են, չէ, չեն խոսում։ Այդպես հազարումի հարց կա էլի, որ կարելի է բարձրացնել այս ընթացքում, նրանք էլ մանավանդ падգամորեն մանդատ ունեն, հա, գործունեություն ծավալելու հնարավորություն ունեն։ Այսինքն, խորհրդարանում ավելի արդյունավետ կլիներ, քան փողոցում։ Միանշանակ, եթե ուզենան պետակ հանուն պետության ինչ-որ բան անել, միանշանակ այդ մանդատը դրա համար կարող են օգտագործել։ Ոնց կանեն, որ գնացին տեսան այնտեղ գնում ինչ-որ այնպես մանիպուլատիվ հայտարություն են անում, դրանք իրեն շշով են խփում, սրանք իրեն շշով խփում, այնտեղ շատ են ոչ դիմազերկվում, հենց եկել են այստեղ, միգուցե հույսեր ունեն, որ այստեղ կարող է մարդիկ իրենց հավատան։ Վերադառնալով ու ամփոփելով հարցազրույցի առաջին մասը, այսինքն այս բանակցությունները պետք են, պետք է գնալ այդ բանակցություններին, բայց միաժամանակ պետք է զինվել եւ պատրաստվել նոր պատերազմի։ Միանշանակ բանակցություններին պետք է գնալ, բանակցություններին չգնալը դա արդեն իսկ վերաբերմունք է հենց բանակցային process-ին եւ արդեն իսկ հնարություն կտար Ադրբեջանին սկսելու ռազմական գործողությունը, ինչը մեզ համար հիմա ընդհանրապես ցանկալի չէ եւ պետք է պատրաստվել բառացիորեն ամեն օր ամեն վարքյան պետք է պատրաստվել նոր ռազմական գործողությունների, որտեղ այդ էսկալացիան սարերի հետևում չէ։ Օրինակ սրանից 2 ամիս առաջ ով էր մտածում, որ Ռուսաստան հարձակվելու է Կիևի վրա։ Որևէ մեկի մտքով անցնում էր ոչ, ում հետ խոսեր նման բան ասեր, կասեն, ես ինչ ես ասում։ Դա նորմ
Բայց դա մենք տեսնում ենք, չէ՞, դա նորմալ է։ Հիմա նույն բանը ի՞նչն է, օրինակ, խանգարելու Թուրքիան, եթե որոշի հարցակվել Երևանի վրա, օրինակ, Էրդողանը։ Ի՞նչն է պահելու նրան, մենք կարող ենք ասել։ Ռուսական այդ մի քանի հազար հոգին այդ որ կանգնացին, երբեք նրանք չեն պահելու դա։ Երբեք։ Երբեք դրա համար էլ չի եղել, այդ ռուսական ռազմաբազան, մենք էս պատերազմի ժամանակ տեսանք, ինչի համար էր ոչ թե հայ-թուրքական սահմանը պահելու, այլ ներսից մեզ նվաճելու համար էր։